մեր ազգի ճակատագրի բերումով
դուք այդ սիրում տղաները եւ աղջիկները ապրում են մեզանից հեռու, հեռու Կանադայում։ Բայց ինձ ուրախացրեց այն փաստը, անչափ ուրախում, անչափ երջանիկ, որ մեզանից այդքան հեռու դուք չեք օգտվել ձեր հայ լինելը, չեք կտրվել ձեր արմատներից, շատ եմ խուզվում և հպաստանում եմ։ Հպաստանում եմ, որ չեք զունվել, դուք մնացել եք հայ, այսպես նայում եմ ձեր գեղեցիկ աչքերին, և իսկապես մեկս մեկ գեղեցիկ եք, և ձեր հոգին էլ է գեղեցիկ, երևում է, որ դուք ձեր մեջ ես հայրը տեսնում, ձեր հայեցի եմ դասիրակել, դուք չեք մու այդ են լավ աղջիկը, շնորհակալություն քեզ, որ Ղարաբաղի մասին և ընդհանրապես կարոտի, ծրունգի մասին, Ղարաբաղի մասին այդ նստած է ձեր կողքում, դա կարող է ձեր մեջ չլինել, ձեզ այդպես դասիրակել եմ, չեմ կտրել ձեր անհատներից ընդհակառակը խորացրել եմ, խնդրում եմ երկու վերադառնաք ձեր բնակատեղին, հաղորդեք, ասեք, որ մի մայր, հայ մայր, հայրիկին ասում էր, շնորհակալություն ձեզ, որովհետև այդ դաստիարակությունը դուք ստացել եք առաջինը ձեր ընտանիքում, շնորհակալությունով հաղում եմ ձեր ծնողներին, և շնորհակալություն թողնում եմ ձեր դպրոցին, ձեր ուսուցիչներին, որ դուք կարող էիք ձեր արձակուրդը, ձեր ժամանցը կազմակերպել, ես չգիտեմ, մի ուրիշ, թեև ավելի հետաքրքիր, ավելի զարգացած երկրում, բայց դուք նախընտրել եք Հայաստանը, ձեր հայրենիքը, ձեր նախնիների, ձեր պապերի ու ծածերի հողը, ապրեն ձեր ուսուցիչները, ապրեն ձեր ծնողները, հոգիս ուրչել է ուրախությունից, անչափ ուրախ ու երջանիկ եմ, երբ իմ կյանքի ամեն երջանիկ պահերն եմ ապրում, որ ձեզ տեսնում եմ, որովհետև խիստ ցավ եմ ապրում, երբ որ տեսնում եմ հայրությունից շեղվել եմ, և մի քիչ հայ չեմ տեսնում, երիտասարդ երիտասարդի մեջ ես հայ չեմ տեսնում, ձեր բոլորի մեջ ես հայ տեսնում, կարևոր չէ, սիրելիները դուք որտեղ եք ապրում, ոչինչ, այսպես ասել եմ ճակատագ, ազատի ճակատագրի ձերի մեջ, բայց կարևորն այն է, որ չմոռանաք ձեր հայրենիքը, անգամ հայրենիքում վատ հնարավոր այսպես է, լոր հայրենիքը կատարել, լոր զարգացման են գնում, հավատում է, որ շատ լավ կլինի, աշճանաբար, անգամ վատը դուք լավ տեսեք, որովհետև կա մի ժամանակ, որ ամեն ինչ իր տեղը կգնի և այլ ավելի լավ երկիր կլինի ձեր հայրենիքը։ Ես համոզված եմ, որ դուք կարոտով կհիշեք այդ օրերը, ձեր անցկացրած այդ երեցին ու հաճելի օրերը, ձեր մայր հայրենիքում և երբեք չեք մոռանում, որտեղ են, որ կապրեք, որտեղ են, որ կապրեք, ձեր կյանքը կանցկացնեք, միշտ հիշեք, դուք ունեք հայրենիք, դուք ունեք անկախ Հայաստան, դուք ունեք գեր ու դրոշ, դուք ունեք պետություն, որ մեզ ապելի երազանք է եղել, այսօր իրագործվել է, մնացած թերությունները, մնացած սպաները ժամանակի ընթացքում կշտպեն և մենք ունենան հզոր հայրենիք, դուք հպարտացեք ձեր հայրենիքով, ես էլ հպարտանում եմ ձեզ անկախ, երջանիկ լինեք։ Ագենության գողմ է, մեր բաժանի գողմ է, իսկապես շատ շատ հաջելի է ձեր պատրաստությունը, վարձքներ կարգար փոլորի, որ այսպեսի կազմակերպություն կբահեք, կվարեք հայրենիքի մեջ, օգտակար կլաք փոլոր մեր հայրենիքի ծավակներում, և նաև մեզի մատուսանեք շատ կարևոր մշակութային արժեքներ, և իսկապես մշակույթը, եթե իր կամ անարգար լինե, որևէ մեկ արժեքությունն է մեզի համար, բայց ապրեցնելն է հարգավոր մշակույթը,
Եվ այս վայրում մեր աշակերտները գրեցան ծեր միջոցառումներ աշխատանքի շնորհիվ ապրեցնել այդ մշակույթը, որպեսզի այդ մշակույթը չմեռնի, որպեսզի այդ մշակույթը չթաղվի։ Այդ մշակույթը պետք է ապրեցնել, եւ ամեն մեկը մուս օգնում մեջ կարծեմ դաբրեցավ այդ մշակույթը, եւ եթե մենք որպես մասն կարելի դանինք, եւ պետքի արդիզակացնենք մեր վայրի մեջ։ Եվ ինչպես կարելի է քեզ գրում երկը, իսկապես գրունգը մեզի, գրունգները մեզի թերին հարենի, մենք մարդու հայրը որ գամրինք հայրենիքի մեջ, օդար երկրի մեջ, եկանք հայրենիք և լեսանք, և իսկապես այսօր կարծեմ, թե հայրենիք եթե մենք աչքով տեսանք, մեկ շապատ է, մեկ շապատ է, այսօր կարծեմ, թե այլևս մեր արյան մեջ անցավ այդ հայրենիքը, և մշակույթը ապրեցանք։ Ես ուզում եմ ձեզ հետ միսել պատասխանատվությունը, որ կրաժեմ, դպավորված անշուշտ մեր աշակերտներու շփում են հայրենիքի հետ, և առրադները առաջին անգամ ես ագրանդես եղա, որ աշակերտները դեսա անցյալ դարի, որ եկած էինք, բավական օրեր անցավ միջով, որ առրադները գրեցան դեսնել, այս դարի պաշտավոր էինք իրենք, առաջին օրեն իր վերածինս առրադը դեսան, և ամեն օրը վայելեցին, անցյալ դարի 3-4 օր չէին դեսած զգալին առրադը, և վերջապես դեսան, որ վիրակ ես դպավորվեցա, ես պրակտիկությունը կրեցի այդ իմ փորձառության սիման վրա։ Առրադը կխոսի, դեսեք ինչպես կժմդամ այսօր, քեզի կգանչեմ գարոդով, հայուն սարը թարմար հայ, գտիրե քեզի, հայ երդասար, քեզի համար ես ինչպես հարց, հողս հանեցի, որ դեսես ինչպիսին է սիրդը հայուն, քեզի համար այսօր իմ լավը ստվի, որ դեսնես ու երգար նայիս չգշտանաց, չգշտանաց, որ գրգին կաս, ուխտես ինչպես բաբդ աքսորին, վերաթարնալ ինձի գրգին, երգարեց ցերքերս քիչ մեևս ամեն այցիկ, վճռականությամբ կհասնիս սիրահարիս, մի թերանար, մի խրճիր, իմ միակ հույսն ես հայոցի, մի հերանար, ինձի մի թողիր, մի մոռնար, սիրտ եմ հայի, իսկ զուր հազար երկ ինձի համար քրեցին, երկեն հասան կիբան սրդեր հայազին, իսկ զուր հազարներ քեզի նման եկան ուխտի, պայքար խոստացան վերջ իմ շղթաներու, թե գա ինձ մեկ հերեցիկն ու հարազատ ավելի, սիրահարվեցար, ուրիշ քեզնի հետ կոդարի, առանց սրդի սերն իզուր է, կգործի, թայուն սիրտն լոգոց է իմ վեր թակածին։